Հիմա ասա տեսնեմ ոնց ես։ Լավ։ Սաղ է։ Եթե նա ես պանել, ինչ ես ինձ նից ուզում։ Ես քո հանդեպ ոչինչ չեմ զգում։ Այսինքն Ադամ, այդ դեպքում ի՞նչ ես անում այստեղ, ի՞նչ ես անում իմ անկողնում։ Վեր ընկնեիր, տանո երեխու տիրություն անեիր։ Ինք դու այդ երեխու ի՞նչն ես, տատիկը չես, տատիկը չի կարա երեխու համար մի բան անի։ Ինչ իմանամ է, կարող է պատահի հենց բան ա եղել իրականում, որը մենք չենք էլ պատկերացնում։ Բայց նա բացի են, որ քեզ սեր տալ չի կարող, հիմա էլ մեկնում է երկրից։ Մենակ էտ մտքից արդեն մարմնովս դողը անցնում։ Առաջնորդները, այսօր, ժամը 9-ին, PanArmenian TV-ի եթերում։